շատ բան է փոխվել։ Ինքս եմ շատ փոխվել։ Եվ բացասական առումով, եւ դրականով կարամ ասեմ, որ ավելի աչքերս բացվել են հիմա։ Մարդկանց ավելի լավ եմ սկսել ճանաչել, իսկ բացասականի մասին դեռ խոսք չկա, բացասական ավելի շատ ազդում, ավելի շատ ազդում է հոգեկան աշխարհիդ վրա, ներաշխարհիդ վրա։ Սիրիան Մխիթարյանը չի սիրում, որ իրեն անունով են դիմում։ Նա ինքն իր համար մականուն է հորինել եւ այստեղ նրան անվանում են Ջո։ 3 տարվա ազատազրկման դատապարտված Ջոն մեղավորը ճանաչվել ծանր մարմնական վնասվածքներ հասցնելու համար։ Ասում է անձնական բնույթի վեճ է եղել։ 27-ամյա կինը 1 տարի եւ 4 ամիս է ինչ բանտում է։ Հաղորդեց, որ իր առողջական վիճակը քրեակատարողական հիմնարկում քայքայվել է։ Հայաստանում միշտ խոսում են գենդերային հավասարությունից, բայց մեր երկրում չկա տեսված, չկա գենդերային հավասարություն, չկա մտահոգություն, չկա, այստեղ մարդիկ իրաց պաշտպանված չեն, այստեղ մարդիկ իրաց շատ միայնակ են զգում, անտեսված, կանաց մասին է խոսքը։ Այդ լավ չի, այն շատ վատ է։ Կանաց հանդեպ ուշադրություն այստեղ բացարձակ չկա։ Նկատի չունեմ կալանավայրի վերելների մասին չեմ խոսում եմ ես այն աշխատողների մասին չի ընդհանուր, պետության մասին է խոսքը։ Ավելի լավ է ճիշտն ասես այն հույսով, որ մի օր մեկը կլսի Ջոյի մոտեցումն է։ 60-ից կանաչ չի կարելի փակել երկար տարիներով սեղ, իսկ եթե փակում են, եթե այդպես օրենքով են իրանք շարժվում, ուրեմն թող հետևեն, որ մարդիկ ունենան առողջություն, ունենան պայմաններ, ունենան սնունդ, ունենան հնարավորություն ամեն ինչի։ Իսկ այստեղ չունեն կարածից 90%-ը, 90%-ը չունի ոչ մի բան։ Անտեսվածը նույն իր ազգի կողմից 2017 թվականը հաջող է լինելու Նելի Հարությունյանի համար։ Ընդամենը 3 ամիս է մնացել նրա պատճաչապի ավարտին։ Նելին 3 տարուց ավելի ժամկետով ազատազրկման է դատապարտվել 30,000 դրամ գողանալու համար։ Կինը բանտում իր ժամանակը լցնում է ստեղծագործելով։ Ասում է մանկուց սիրել է բանաստեղծություններ գրել։ Այո, ես կարող եմ 4 նորից ուրիշ խոսքեր ասեմ։ Մորիցս բացի աշխարի վրա մեղքերիս համար աղոթող չկա։ Նելին բարձագույն կրթություն չունի, դպրոցական տարիքում երազել է քնիչ դառնալ, սակայն ոչ երբեք քնիչների ուշադրության կենտրոնում հայտնվել։ Այսօր նա զղջում է կատարվածի համար, երբ դուրս գա ազատազրկման վայրից 2 նպատակ ունի, որ խոստանում է իրականացնել։ Առաջին նպատակ սա ծնողներս, որպեսզի ինձները, եւ երկրորդ նպատակ սա, որպեսզի կանգնեմ ճիշտ ուղու եւ ճանապարհի վրա։ Աբովյան քրեակատարողական հիմնարկում կանայք համանորը դիմավորել են սեղանի շուրջ։ Մեր զրուցակիցները ասացին, որ նվերներ պատրաստել են, ով մյուս դատապարտյալներին տալու համար, ով էլ դուրս ուղարկելու։ Արդյոք այստեղ հայտնված անձիկ ուղղվում են։ Քրեակատարողական հիմնարկի գլխավոր հոգեբանը միանշանակ չի կարող ասել։ Բնականաբար կան մարդիկ, ովքեր իրենց արարքը գիտակցում են եւ փորձում են ամեն կերպ ամեն ինչ ամենայնտեղպես, ես վստահ եմ, կանեն, որ հետ չվերադառնան, եւ կան մարդիկ, ովքեր մոտավորապես շփվում ես, արդեն պատկերացում ես, որ հաստատ հետ կգան, որտեղ դա իրանց ապրելու ոչն է։ Ինչն է այս քրեակատարողական հիմնարկում հայտնված մարդկանց, կանանց եւ անչափահասներին դրդում գնալ հանցագործությունների, մասնավորապես գողություններ կատարել։ Ամեն օր նրանց հետ շփվող հոգեբանն ունի պատասխանը։ Միանշանակ երկու խնդրի համար կարող եմ ասել։ Մեկը դա իրենց սոցիալական պայմաններն են, բայց ոչ թե նրա համար, որ իրենք գիտակցում են, որ իրանք շատ աղքատ են ապրում, այլ ոչ, դա այդ աղքատ ընտանիքի ոնց որ իրանց համար դա սովորական բան է, իրանք չեն մտածում, իրանք խավ կա մի հատ, ոնց ասած, չեմ ուզում վիրավորած լինեմ, էլի կարող եմ բարեր համապատասխան չգտնեմ։ Մեկ դա, մեկ սոցիալական պայմանները եւ վիճակ ընտանիքի, մեկ գիտեք, երեխայական ինչ որ այդ ամեն ինչը որպես խաղ նայելով, չգիտակցված ինչ որ արարքներ։